Հայաստանի Հանրապետական Կուսակցություն, անվտանգություն և առաջընթաց։ Մարտի 26-ին Աշտարակ քաղաքի Ներսես աշտարակեցու անվան դպրոցում Լիլիթ Մկրտչյանը կազմակերպել էր հանդիպում շախմատասերների և գրոսմայստերների հետ։ Հանդիպմանը եկել էին Արագածոտն մարզի փոքրիկ շախմատասերներն իրենց ուսուցիչների, մարզիչների, ծնողների հետ։ Հիմնական նպատակը շախմատով հետաքրքրվող փոքրիկներին թույլ տալ ճանաչել իրենց սիրելի գրոսմայստերներին և ավելի մեծացնել սերը շախմատի հանդեպ։ Լիլիթը այս ձևով ավելի անմիջական դարձրեց իր շփումը ժողովրդի հետ, քանզի խաղը և ընկերական միջավայրը, որը ստեղծվել էր մարտի 26-ին, ավելի բարձրացրեց մարդկանց տրամադրությունը։ Փոքրիկները շատ ոգևորված էին, անհամբեր սպասում էին իրենց սիրելի շախմատիստներին տեսնել։ Նրանք քննարկումներ էին անում, թե ով ում հետ է խաղալու, իսկ երբ եկան շախմատիստները, բոլորի հայացքները անթարթ ու հիացմունքով զննում էին գրոսմայստերներին։ Խաղի ընթացքում էլ խոսում էին Լիլիթի հետ և շախմատիստուհու քաջալերող խոսքեր էլ ավելի էին ոգևորում փոքրիկներին և մարտական տրամադրվածություն ստեղծում։ Լիլիթը խոսեցնում էր փոքրիկներին, անցնում նրանց կողքով, երբեմն օգնում ինչ-որ քայլ անել։ Շախմատիստուհուն շատ լավ ճանաչում էին ներկա գտնվող բոլոր խաղընկերներն էլ և միաձայն կրկնում էին նրա մարտ-տեսակի բարձր հատկանիշների մասին։ Լիլիթին սատարելու էին եկել գրոսմայստերներ Զավեն Անդրեասյանը, Մարիա Գևորգյանը, Էլինա Դանիելյանը, Կարեն Գրիգորյանը, միջազգային վարպետ Արման Միքայելյանը, կանանց հավաքականի մարզիչ Արտուր Չիբուխջյանը։ Իհարկե հետաքրքիր միտք էր Լիլիթի կողմից փոխել իր ասպարեզը, բնականաբար ստացեց օգնություն իմ կողմից, ես միայն կողմ եմ նման բաներին։ Իսկ թվում է Լիլիթը կարա հետաքրքիր մտքեր մտցնի մեր քաղաքականությունը, շատ մրցումներ են կրել իրար հետ, բնականաբար շատ լավ եմ ճանաչում ու իհարկե ինչ կախված է իմ կողմից, ես պատրաստ եմ օգնել Լիլիթին։ Սկզբի համար մի փոքր անսպասելի էր, բայց նաև շատ ուրախալի դրա հետ մեկտեղ, քանի որ կարծում Լիլիթի նման մարդկանցով պետք է լինի ավելի հագեցած մեր ազգային ժողովը և կարծում Լիլիթը այն մարդն է, որ իսկապես կպաշտպանի մեր ժողովրդի շահերը և չեմ կարծում, որ նրա հեռախոսը լինի անհասանելի կամ ցանկացած ինչ-որ մի բան և ցանկացած հարցով, որ դիմեն կամ հարցերը բարձրացնեն, կարծում Լիլիթը տեղ կհասցնի ազգային ժողովի ամբիոնից հասարակ ժողովրդի հարցերը և հուզող հարցերը, որոնք արդիական են ցանկացած մարդու առօրյայում։ Լիլիթին ճանաչում եմ 5.5 տարեկանից, ճիշտն ասած զգացմունքներս և չգիտեմ ցանկացած շփում, որ ունեցել եմ Լիլիթի հետ, միշտ եղել է շատ դրական։ Կարծում եմ մենակ մի բան կարող եմ ասել, ուղղակի որ մնա այնպիսին ինչպիսին կա, կարծում դա ավելինքան բավական է։ Լիլիթին ճանաչում եմ 10 տարեկան է ինքը, ճանաչում ենք որպես շատ ազնիվ, մարդ, ընտանիք երեխա, մեր բոլոր շախմատիստների կողմից շատ սիրված, անձնավորություն և ոնց որ գիտեք շատ լավ շախմատիստ։ Ինձ թվում է այդ կյանքը, որ ինքը ապրել է շախմատում, քաղաքականության մեջ իրան բավականին մեծ օգուտ կտա, ինքը կկարողանա ինչ-որ տարբեր լուծումներ գտնել։ Ու ամենակարևորը ինքը աշխատասեր է, ժողովրդի ազգի մասին մտածում։ Ճիշտ ասած սկզբում զարմացա, բայց հետո մտածեցի ու հասկացա, որ Լիլիթը լինելով շատ տաղանդավոր շախմատիստուհի, ինքեությամբ հանգիստ մարդ, դատող մարդ, շատ բազմաթիվ
հաջողությունների հասած միայն լավը կարող է անել մեր հայ ազգի համար։ Վատ բաներ պարզապես անհնար է ասել Լիլիթի մասին, միայն լավը։ Բարի, համեստ, հանգիստ, կշռադատող, միշտ հասկացող, պետք եղած ժամանակ միշտ կարող ենք դիմել իր օգնությանը ամեն հարցում։ Իսկ այսքան ժամանակ ինչքան ճանաչել եմ նրան, միայն լավը կարող եմ ասել։ Լիլիթը այսքան ժամանակ խնդիր չի ունեցել մարդկանց հետ շփվելու, նավանդ անմիջական։ Կարծում եմ երեխաները այսօր նավանդ շատ ուրախ էին, որ տեսան Լիլիթին, ծանոթացան իր հետ, տաղանդավոր շախմատիստուհի, որը մեր երկիրը ներկայացնում է դեռ շատ փոքր տարիքից եւ միայն բարձր պահելով մեր երկրի անունը։ Լիլիթը լինելով բարձրակարգ սպորտսմենուհի, նա առաջին հերթին մտածում է, որ ինչպես չհանձնվել, ելք գտնել, կարողանալ հասնել լավագույն լուծմանը։ Կարծում եմ քաղաքականությունում եւ ժողովրդի համար դա անկասկած միայն լավ դեր կխաղա։ Շատ անչափ հոգատար անձնավորություն է էությամբ Լիլիթը եւ լինելով նաեւ հանգիստ, սակայն շատ նպատակասլաց եւ չհանձնվող, կարող է միայն լավ գործեր անել ժողովրդի համար։ Ընդհանրապես ոչ միշտ է լինում խոսել մարդկանց մասին, բայց ես այսօր մեծ ուրախությամբ եմ ուզում արտահայտել այն զգացմունքները, որ իմ մեջ ես ունեմ Լիլիթ Մկրտչյանի հանդեպ։ Լիլիթի ճանաչում 11, երբ որ Լիլիթը 11 տարեկան էր, եւ զարմանալին է, որ առաջի ինձ հանդիպումից ես իր մեջ նկատեցի մի փոքրիկ երեխայի, որը իր տեսակով առանձնանում էր։ Եվ հենց առաջերովանից ես մեծ համակրանք եւ հարգանք եւ սեր ունեցա Լիլիթի հանդեպ։ Ինչն է դրա ինքը։ Երևի նաեւ, որ ինքը շատ մաքուր է որպես անձնավորություն, շատ հայկական տեսակներ եւ մարդկային այն հատկանիշներն էր իր մեջ, որը որ միշտ ցանկալի էր զգալ եւ տեսնել։ Դրա համար Լիլիթը իհարկե բացի նրանից, որ շատ տաղանդավոր էր որպես մարդ շախմատային աշխարհում, ինքը եւ որպես մարդ բոլորի համար շատ համակրելի էր, շատ կարևոր մեր ընտանիքի համար։ Եվ երբ որ հավաքական Լիլիթը երիտասարդ տարեկան, երբ որ հավաքականի մեջ ընկրկվեց, մենք մեծ ուրախություն ենք ապրում, որովհետև արդեն գիտենք, որ թիմում կա մի անձ, որը միշտ կլինի շատ օգտակար, ոչ միայն իր գեղեցիկ կամ մեծ շնորհք ունեցող շախմատիստը, այլ որպես մարդտեսակ, որը շատ կարևոր է թիմի համար։ Լիլիթը իրականում դա թիմի այն սերն էր, որի միջոցով թիմը կարողանում էր մեծ հաղթանակներ ունենալ։ Եվ այն տեսակն էր, որը որ ներկայացնում էր ամբողջ աշխարհին իր հայկական ոճը։ Լիլիթին ես պատկերացնում եմ որպես սարից, երբ որ ջուր է դուրս գալիս, երբ որ իր մեջ ամբողջության մաքրություն է, եւ մարդը երբ որ խմում է, դրա մեջ զգում է համը եւ այն հաճելի է սառնությունը կամ օգտակարությունը։ Ինքը իմ կարծիքով այդպիսին էր եւ այդպիսին մնաց մինչեւ այս ժամանակները։ Եվ ես ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ Լիլիթի պես անձը ուզում է օգտակար լինել մեր երկրի կառուցման համար, ոչ միայն սպորտում, այլ երկրի կառուցման, որովհետև այդպիսի մարդիկ պետք է լինեն, որոնք սիրեն երկիրը, որոնք լինեն շատ մաքուր եւ ազնիվ, որոնք իրականում ծառայության մեջ իրենց երջանիկը զգան, որոնք չեն կարող լինել անտարբեր հաշվի կանանց մարդկանց հանդեպ։ Ես ողջունում եմ իր որոշմանը եւ մեծ ուշադրությամբ հետևում եմ եւ շատ կուզենայի իրեն պես մարդկանց տեսնել մեր ապագա երկրի ազգային ժողովում կամ մեր երկրի կառուցմանը։ Քեզ հաջողություն եմ ցանկանում Լիլիթ։ Իրականում ես գիտեմ, որ քո փոքրիկ մարմնում կա մեծ ուժ եւ մեծ իմաստություն։ Հաջողություն քեզ։